ընկերների կային եք։ Կարինե Գևորքյան, Անհատ Ձեռներից։ Ինչ խնդիր ունեք։ Մաքսաձեռնման խնդիրը, որ կրկնակից ավել բարձրացել է 70%։ Կառավարությունից ինչ-որ ներկայացուցիչներից մոտեցել են։ Ոչ, ոստիկանական աշխատակիցներից են մոտեցել, մենք ուրբաթ օրը դիմում ենք ներկայացրել, բնականաբար այսօր մեզ պատասխանեցին, որ դեռ 3 օրը չի լրացել, որպեսզի պատասխանը ստանանք, նոր հավաքվենք, բայց մենք գիտենք, որ պատասխանը դրական չի լինելու իշահ մեզ, դրա համար հավաքվել ենք, որ տեսնենք ինչ կարող ենք անել։ Ինչու եք այդպես կարծում։ Որտեվ առաջի դեպքը չի, շատ երկար ժամանակա նման պատասխաններ չենք ստացել, արդեն 7-ից 10 օրա մեր վեշերը չենք ստացել, մաքսային պահեսներում են, հրաժարվել ենք ստանալուց, ոչ մի աջակցություն չկա, եթե մեր կառավարությունը մեզանով հետաքրքրվող լիներ, մեր նման հարկատուներով, ուրեմն կզբաղվեր, ինչի ժողովուրդը վեշը չեն ստացել, թույլ չեր տա, որ մենք հասնենք այստեղ։ Սուրմալույում, Արինջում, Բանգլադեշում, ես ինքս վաճառում եմ Արինջում։ Ընտանիքիս մյուս անդամը Սուրմալույում աշխատում հարազատը։ Եթե որ 5 դոլարից բարձացել է քաշը 13 դոլար, 11-ից 13։ 70% դա է։ 70% բարձացել է։ 25 ցենտը դա մեր այսօր 13.25 ցեն։ Եթե ոնց պիտի վաճառենք։ Մեկ առնողներից մեկը դուք եք, չէ՞։ Ասենք եկել եք ապրանք առնելու։ Եթե ձերս կոստյումի վրա դրվի գին 10 դոլարներ ներողություն 10,000 դրամ էլ ավել կկարողանաք գնել։ Շատ աշխատավարձ եք տալիս, 30-ից 40,000 թոշակ են տալիս ժողովրդին ամեն օր մորթում ու մորթում, այդ որտե՞ղ պիտի առնենք, ո՞նց կարողանանք աշխատել։ Մտել եմ Մաքսատան պետի մոտ, ինձ ասում է՝ բանա, քաշը վրենդիր, վաճառի ինչ ես բողոքանում, այսինքն ես 13 դոլար էլ վրան ավելացնեմ վաճառեմ, ո՞վ պիտի առնի։ Դուք տեղյակ չեք եղել, որ բարձրացրեք։ Իհարկե ոչ, հետո ո՞վ է մեզ տեղեկ ասում, ես երկու ո՞վ եմ տեղեկ ասում։ Թեթև շշուկներ լսել էի, բայց այսօր այնքան սուտ բաներ ա լսվում, որ միչև չտեսանք, չհաստատվեց, չենք ուզում, երբ որ մենք դուրս գանք միչև այս հանգացումը 10 օր առաջ, մեզ կասեն, ո՞վ է ձեզ նման բան ասել։ Իսկ այդ ժամանակ դու պետք է ասես, ինչ որ մեկ ծանոթ ունեի ասել ա։ Դրա համար հստակեցրեցինք, նոր հավաքվեցինք։ Հիմա ձեր խանութները փակ են։ Չէ, դեռ մեր խանութները բաց են, որ փակվեն շատ մեծ քանակություն կհավաքվեն, դեռ հələ կհավաքվենք։